Նկարն արվել է մոտ 7-ից 8 տարի առաջ, այդ ժամանակվա լավագույն ներկերով, ինչպես տեսնում եք, բավականին երկար պահպանվել է գույները, կարելի ասել չի փոփոխվել։ Այդ ժամանակ ես 21 տարեկան էի։ Երբ որ հիմա անցնում եմ նրանց կողքով, հասկանում եմ, որ շատ բաներ միգուցե 90%-ով փոխված կլիներ, եթե հիմա անեի, բայց այդ ժամանակվա համար կարծում եմ հետաքրքիր ու սիրուն կոլորիտ է ստեղծվել Երևանի համար։ Սա Երևանում արված իմ նկարներից թվով երկրորդն է, եթե չեմ սխալվում։ Իմիջիալյոց այստեղ ներկերը շատ քիչ են հատկացված, օրինակ այս նկարների մեջ մոտ մի 5-ից 7 սպրեյ է ընդամենը ծախսվել, ու ինչքան քիչ է լինում նյութը, այնքան դժվարանում է քո գործը, այսինքն պետքա չսխալվես, պետքա մաքսիմում ճշգրիտ դետալները դնես։ Երբ որ սթրիթ արտով ես սկսեցի զբաղվել, շատ չկար, այսինքն օրինակել չկար նորմալ, որ ես կարողանայի ինչ-որ բան սովորեի։ 15 թվականին եմ սկսել, դրանից առաջ եղել են տես նկարազարդումներ պատերի վրա, բայց ավելի հստակ 15 թվականին եմ սկսել, ու հիմնականում տարված էի Instagram-ի ժամանակակից կերպարվեստի ներկայացուցիչներով արտասահմանի, ու անընդհատ այդ տարված վիճակը տարավ նրան, որ ես որոշեցի մի օր ես արտահայտվեմ, ինչպես որ ես եմ ուզում, ոչ թե նմանվեմ ինչ-որ մեկին, այլ անեմ այն, ինչ որ ես եմ ուզում, էլի այսպես ասած։ Զբաղվում եմ մոտավորապես 8 տարի, ավելի լուրջ, ու այդ 8 տարվա մեջ արտահայտվում է տարբեր կերպերով, թե պատերի վրա, թե կտավների ավանդական նկարչության մեջ, և ինչ մտքովս անցնի, այսպես ասեմ։ Հիմնական ուղղվածությունը կամ ժանրը, այսպես ասեմ, դիմանկարն է։ Շատ տարված եմ դիմանկարով, այսպես ասեմ, որտեվ իրա մեջ շատ հետաքրքիր բաներ կա նկարելու, էմոցիաներ, միմիկաներ, մարդկանց դեմքերը տարբեր են, շատ տարբեր, ոչ մեկը ոչ մեկին նման չի, բայց հետաքրքիր է, որ էմոցիաները, միմիկաները նման են, հիմնականում նման են արտահայտման ձևերը, էլի։ Երբ որ ես եմ ստեղծագործում, ես եմ մտածում, թե ինչ անեմ, միանշանակ մեսիջ դնում եմ, երբ որ ուղղակի աշխատանքը, որը որ պատվիրատու ունի, այդ դեպքում կարա նաև մեսիջ չլինի, կարա լինի, եթե լինի, իմ սկզբունքներին պետք է համապատասխանի, եթե ինչ-որ մեկը հիմա կարողանա անել մի բան, որը որ լրիվ նոր է, դա կարծում եմ բավականին լուրջ վերաբերմունք կլինի ու բավականին լուրջ հետ կթողի, բայց դա շատ քչերի մոտ է ստացվում, անել մի բան, որը որ հենց դու ես սկսել ու ոչ մեկ չի արել դեռևս։ Կարծում եմ, եթե սենց շատ խիստ նայենք, չկա այդպիսի մեկը, որ հիմա կարողանա լրիվ նոր բան անի, որովհետև շատ բան կա արված, ու այդ ամբողջը ինտերնետում է, ու դու տեսնում, ոգեշնչվում, անում ես, և եթե 100 տարի առաջ լիներ, կասենք, որ ես մարդն ա իր ստեղծագործությունն է, բայց հիմա մի քիչ դժվար է դա ասել։ Իմ նկարներում կամ իմ ամբողջ, եթե ասած մի փաթեթ որպես նայենք, իմ ամբողջ արտահայտած է, այսպես ասեմ, պատմում է մեկի մասին, ում անունը Հիսուս Քրիստոս է, ու ես ուզում եմ, որ մարդիկ ճանաչեն իրական Աստծուն, որտեվ եթե չճանաչեն իրական Աստծուն, կգտնեն շատ վատ բաներ։ Քաղաքապետարանից մի անգամ ինձ զանգեցին, հրավիրեցին, այդ ժամանակ 22 տարեկան էի, կարելի է այս պատին չանել, օրինակ այս պատին անել, որտեղ որ բանը ավելի հին, ինչ-որ տենց շինությունական ուղղակի Փարիզ պա, ու տենց համաձայնության եկանք բնականաբար, քանի որ ես էլ վատ բան չէի արել, համարցակ իմեջերում այդ ամեն ինչը տեղադրում էի, ինչ-որ անում էի, ու համաձայնության եկանք ու վերջ։ Ինչից հետո տեսել եմ դեպքեր, որ արել են,
շատ անգամ վերագրում էին ինձ, մտածում էին էլի ես եմ, այսինքն երբ որ արդեն ճանաչում են, գիտեն որ դու ես արել, մնացածն էլ են վերագրում քեզ, բայց հետո արդեն բնականաբար տարբերեցին, որտեղ տարբեր անուններ, տարբեր աշխատանքներ, տարբեր ոճեր, բայց այդ ամեն ինչը շատ քիչ է էլի Հայաստանում։